Բարի երեկո։ Միանում ենք, բարի երեկո բոլորին, միացեք։ Մենք հիմա շուտով կանցնենք թեմային, մի 2 րոպե սպասենք մեր աղջիկները միանան։ Ողջույն, միացեք։ Նաև հրավիրեք ձեր նորեկներին, սկսնակներին, որովհետև այսօր խոսելու ենք այնպիսի թեմայից, որ ավելի շատ առնչվում է հենց նորեկների հետ, ովքեր որ նոր են ուզում ուսումնասիրել, սկսել նախագիծը, բայց ինչի են հանդիպում են այնպիսի ինֆորմացիաների, որի մասին ոչ իրենք գիտեն լիարժեք ինչ-որ բան, ոչ էլ իրենց նաստավնիկները կարող են գիտեք ոնց երեխեք, մեկ այնպիսի բաներ եմ լսում, որ իսկապես զարմանում եմ, աղբյուրը որտեղից, լավ որտեղից, այդքան ոչ ճիշտ ինֆորմացիա որտեղից մարդկանց։ Այսօր ձեզ լիքը բան կպատմեմ, թե ես ինչպես եմ այս նախագծում հայտնվել, ինչու եմ ես մարդկանց հրավիրում և կասեմ շատ-շատերդ կպատկերացնեք, թե ինչու են մարդիկ չհաջողում այս բիզնեսում, որն է պատճառը, որ մարդիկ չեն հաջողում, գլխավոր պատճառներից մեկի մասին այսօր կխոսենք, դրանք միֆերն են, այն ասեկոս ասեմ, բամբասանք ասեմ, չգիտեմ ինչպես կարելի դա անվանել, երբ իրականության հետ գործ չունեցող ինֆորմացիա է պտտվում և մարդկանց հիասթափեցնում, 2 քայլել ու ես արդեն կվերջացնեմ իմ Так, այստեղ ուղղակի նախապատրաստում եմ ձեզ մի քանի նյութեր, որոնք կցանկանամ ընթացքում ցույց տալ, քանի որ ինձ մոտ հավաքվել է մի քանի տեսակներ միֆերի, Սա այսպես, ձեզ համար պատրաստ է այստեղ որոշակի ինֆորմացիա, Դե ինչ ընկերներ, եկեք անցնենք թեմային, ունենք մենք նորեկներ, որ նոր են սկսել համագործակցել Faberlic ընկերության հետ, ասեմ, որ մենք խոսում ենք Faberlic online բիզնես նախագծի մասին, այսօր խոսելու ենք այս հրաշք պրոյեկտի մասին, որը շատ կանանց կյանքեր է փոխել, այդ թվում նաև իմը և իմ թիմակիցների և շատ այլ մարդկանց, լիքը կանայք, լիքը ընտանիքներ այս նախագծի շնորհիվ գտել են ֆինանսական ազատություն, կարողացել են իրենց նպատակներ իրականացնել, իրենց երազանքները, որոնք ժամանակին լրիվ անիրական էին թվում, բայց այսօր արդեն իրականություն են և մենք հիմա կխոսենք հենց այդ մասին։ Ուրեմն, սիրելի ընկերներ, տեսեք, նախ մի փոքր ներկայանամ, ունենք նորեկներ, եթե ունենք նորեկներ, ովքեր դեռ լիարժեք ինֆորմացիա չունեն և շարունակաբար լսում են տարբեր կարծիքներ, կարող եք գրել, որ դուք էստեղ եք, կարծում ձեզ ամենաշատը պիտի հետաքրքրի, չնայած լիդերների նույնպես է հետաքրքրող թեմա է, քանի որ մենք լիդերներս նույնպես շատ հաճախ լսում ենք շրջապատի կարծիքներ, Խոսելու ենք Faberlic ընկերության տված հնարավորությունների մասին և այն կարծիքների մասին, որոնք լսում ենք, երբ մեր շրջապատի մարդիկ իմանում են, որ մենք համագործակցում ենք Faberlic ընկերության հետ։ Ավելի շատ խոսքս վերաբերվում է այն մարդկանց, ովքեր արդեն գրանցված են ընկերությունում, ունեն անձնական կաբինետ, որոշել են բիզնես զարգացնել և հանդիպում են ինֆորմացիայի, որը նրանց հիասթափեցնում է, որի պատճառով նրանք չեն ցանկանում այլևս շարունակել։ Հիմա եկեք խոսենք, թե ինչպիսի նմանատիպ կարծիքներ կան,
որոնք իրականության հետ չեն համապատասխանում եւ շատ խանգարում են մարդկանց առաջ շարժվել։ Նախ ես ներկայանամ, ովքեր նոր են միացել, առաջին անգամ են լսում իմ եթերները, աղջիկներ, ես տնային տնտեսուհի եմ, Միրզոյան Մարիամն եմ, մայրիկ, ով մեծացնում է իր երեխաներին, դրա հետ միաժամանակ նաև աշխատում է տանից, ստեղծել է կարիերա։ Ես այս պահին անհաձեռներեց եմ, արդեն 3 տարի ընկերության հետ եմ համագործակցում։ Շատ ուրախ եմ, որ նմանատիպ հնարավորություն եմ հայտնաբերել ինձ համար, քանի որ ինքս ունենալով մասնագիտություն, ունենալով մեծ պլաններ մասնագիտական, ժամանակի եւ հանգամանքների բերումով չստացվեց իմ մասնագիտական կարիերայի աճը, բայց ցանցային բիզնեսը, Faberlic ընկերությունը իմ երազանքը իրականացրեց եւ ես այսօր նույնպես ունեմ կարիերա եւ ավելի հաջողակ, քան կարող էի ունենալ, եթե ես մնայի նախկին աշխատանքին կամ շարունակեի այն ոլորտով, որի մասին որ ես երազում էի, հաստատ ոչ այսքան կվաստակեի, ոչ այսքան ազատ կլինեի, այսքան ինքնուրույն կլինեի, որովհետև ես լավ հասկանում եմ ու պատկերացնում եմ, եթե ես լինեի վարձու աշխատող, անպայման ես ունենալու եմ վերադաս եւ իմ ժամանակը սահմանափակ էր լինելու եւ ես չէի որոշելու երբ աշխատեմ, որտեղից աշխատեմ եւ ինչքան աշխատեմ։ Իսկ այստեղ այս նախագծի շնորհիվ ես ինքս եմ որոշում ինչքան կարող եմ մեծացնել իմ եկամուտները եւ որտեղից աշխատեմ, քանի ժամ աշխատեմ։ Մի խոսքով նախագիծը իմ կյանքը փոխել է եւ ես դրա համար ես շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ինձ հրավիրեցին այս բիզնես, ովքեր ինձ ծանոթացրեցին այս նախագծի հետ։ Եվ նաև շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ինձ վստահեցին, ովքեր հավատացին եւ մենք միասին կարողացանք ստեղծել միջազգային բիզնես եւ շարունակում ենք այն զարգացնել եւ իհարկե նաև հրավիրում ենք նոր մարդկանց, ովքեր կցանկանան իրենք էլ իրենց սեփական բիզնեսը կառուցել եւ որն է ամենակարևորը, որ այստեղ բացառապես կարելի է սկսել 0-ից, այսինքն առանց որևէ ֆինանսական ներդրումների կարելի է սկսել բիզնեսը։ Ահա այսպիսի առաջարկ ստանալով շատ կանայք, մայրիկներ, աղջիկներ, տնային տնտեսուհիներ ոգևորվում են այն մտքով, որ կարող է նրանք շատ գումար վաստակել, որոշում են ուսումնասիրել նախագիծը եւ ինչ է տեղի ունենում։ Տեղի է ունենում այն, որ նրանք շրջապատում հանդիպում են կարծիքների եւ այդ կարծիքները փշրում են նրանց բոլոր մտածածը, նրանց պատկերացումները, նրանց նպատակները, որովհետեւ ցավոք սրտի դա է իրականությունը, դա է փաստում ստատիստիկան, որ մարդիկ ավելի շուտ լսում են, ավելի շուտ ընկալում են բացասականը, քան դրականը եւ միգուցե ինչ որտեղ դեր է խաղում այն փաստը, որ իրենց շրջապատում քիչ են այդպիսի հաջողակ մարդիկ եւ իրենք ավելի շատ լսում են չստացված փորձերը։ Եվ այսօր ես հարցում եի անցկացրել իմ գործընկերուհիների մեջ, դեպ ասեմ բավականին մեծ թիմ ունեմ, շատ խելացի կանայք, ովքեր աշխատում են, ովքեր ունեն նպատակներ եւ դեպ ասեմ մենք վաճառքով չենք զբաղվում, խոսքը վաճառքի մասին չի, այլ զարգացնում ենք օնլայն միջազգային բիզնես, ինտերնետ խանութ, թիմային աշխատանք, որտեղ կա օգնություն, մեկը մյուսին աջակցում են բոլոր հարցերում։ Եվ այսպես իմ թիմակիցների մոտ հարցում էի անցկացրել, թե ինչպիսի կարծիքներ են նրանք լսում, ինչից դա առաջացավ ինձ մոտ այդ միտքը, որովհետև վերջերս եւ 3 եւ այսօր առավոտյան միտքը առաջացել, որ հենց այս թեմայով այսօր խոսենք, ես այնպիսի կարծիքներ լսեցի 1-2, որ ուղղակի զարմացա, ոնց կարելի է այդպիսի պատկերացում ունենալ մի նախագծի մասին, ես ինքս գտնվում եմ արդեն 3 տարի այս նախագծում եւ ոնց պատկերացնում, դա չեմ տեսնում, դա չեմ հասկանում, դա ինչպես է տեղի ունենում, որ մարդիկ վախացնում են այդպես, հիասթափացնում են այդպես իրենց հարազատներին, իրանց ընկերներին, ովքեր ոգևորված են, ովքեր միտք ունեն, ովքեր ուզում են մի բան անեն, բայց ինչ է տեղի ունենում, աջակցության փոխարեն ստանում են հարված, այսպես ասած, դու չես կարող, քեզ մոտ չի ստացվի եւ դրանից հետո գնում է սերիան, այսպես ասած, սերիաները թե ինչպիսի միֆեր կան եւ հենց այդպես են վերնագրել, ինչու միֆեր, որովհետեւ իսկապես դրանք միֆեր են, նման բան չկա։ Ես հիմա մի բան ասեմ, երեխեք, խոսում եմ միայն իմ անունից, այսինքն իմ տված ուսուցման, իմ տված ինֆորմացիայի, իմ թիմի աշխատանքի, մեր օնլայն պրոյեկտի տնօրինական, անձնակազմի կողմից տրված ուսուցման մասին,
Չեմ խոսում այլ մարդկանց մասին, ում որ չեմ ճանաչում, ում աշխատելավոճը չեմ պատրաստվում քննարկել, ես իմ մասին եմ խոսում, այսինքն ես պատասխանատու եմ իմ ասածների, իմ թիմի աշխատանքի համար, որովհետև գիտեք ինչպես, բոլոր ոլորտներում էլ կան լավ մասնագետներ, կան վատ մասնագետներ, չէ, այսինքն չի կարող մեկը բոլորի փոխարեն պատասխան տալ. Եթե վերցնենք բժշկության մեջ, կան լավ բժիշկներ եւ վատ բժիշկներ, չէ, եւ լավ բժիշկը չի կարող պատասխանատու լինել այն վատ բժշկի համար, ով մարդկանց բուժելու փոխարեն ավելի վնասում է։ Ցանցային ոլորտում նույնպես այդպես է, կան լավ մասնագետներ, կան միջին, վատ եւ այլն, հա։ Այնպես որ ես հիմա ինչի մասին որ կխոսեմ, վերաբերվում է միայն ինձ, իմ աշխատելավոճին, մեր թիմի աշխատելավոճին եւ նման բաներ մեր թիմում ուղղակի բացառվում է։ Եվ իդեպ ասեմ, ընդհանուր ֆիրմայի սկզբունքների մասին եմ ուզում խոսել, որովհետև եթե նորից վերցնեմ այդ համեմատությունը բժշկության հետ, նույնը կարելի է վերցնել նաև կրթական համակարգում, չէ, օրինակ եթե դասարան վերցնենք, դպրոց վերցնենք, որտեղ կա բանիմաց, խելացի, ուսուցիչ, ով սովորեցնում է երեխաներին, բայց բոլորս էլ գիտենք, որ ոչ բոլորն են ճիշտ ընկալում դա, վերցնում դա եւ կան տարբեր տեսակի, տարբեր ունակությունների եւ տարբեր գործողություններ կատարող աշակերտներ, չէ, սովորող, չսովորող, փնովող, գնահատող, նույնը այստեղ, այսինքն համակարգը կա, համակարգը ընտիր, գերազանց համակարգ է, սիստեման գերազանց սիստեմա է, մնում է վերցնողները ճիշտ վերցնեն դա, ճիշտ օգտագործեն։ Հիմա եկեք խոսենք այդպիսի միֆերի մասին, կան մարդիկ, ովքեր երբ սկսեցին համագործակցել ընկերության հետ, ստացան լիքը տարբեր տեսակի բացասական կարծիքներ, եթե կան, եկեք գրեք պլյուսիկներ չաթում, կան այդպիսի մարդիկ, ովքեր իրենց շրջապատից լսում են լիքը բացասական կարծիքներ։ Չէ, ոչ թե մերժումներն ենք քննարկում, երեխեք, այլ կարծիքներն ենք քննարկում, որոնք պատմում են, հա, այսինքն չեղած բանը կամ միգուցե եղած բանը եղելության տեղ են օգտագործում։ Ես վերցնեմ մի օրինակ, որը հենց երեք ես էլի լսեցի, հետևյալն է, որ այստեղ մարդիկ տակ են տալիս, այսինքն գումար են կորցնում, եւ ես զարմանում եմ այս ինֆորմացիայի վրա, ոնց է դա հնարավոր, այսինքն ինչ եք կարծում, կան այդպիսի մարդիկ, որ մտածում են, այո, ցանցային ոլորտում գումար են կորցնում, հա, կամ հենց այդպիսի ուղիղ ձևով ասեցի, տակ ենք տալիս, այսինքն ավելի գրական ստացվում է կորցնում ենք գումար, ճիշտ է։ Ինչ եք կարծում, երեխեք ջան, ոնց է դա հնարավոր։ Ցանցային ոլորտից գլուխ հանող մարդիկ կփաստեն, որ ուղղակի անհնար է այստեղ գումար կորցնել։ Հիմա բացատրեմ ինչու։ Եթե հիմա ինձ լսում են մարդիկ, ովքեր նման կարծիք հայտնել են իրենց շրջապատին, կամ իրենք մտածում են, որ իրանք գումար են կորցրել, կամ միգուցե կորցրել են, դա նշանակում է իրենք ճիշտ չեն աշխատել, իրենք չեն արել այն, ինչ որ առաջարկում է ֆիրման։ Հիմա ես այդպիսի դեպքեր ասեմ, կան մարդիկ, որ ինչ են անում, տոպրակներով ապրանք են պատվիրում ընկերությունից եւ այդ նույն process-ը կարող է կատարվել ցանկացած ոլորտ, բիզնես ոլորտում, հա, կարելի է գնալ, օրինակ, չգիտեմ, Պարսկաստան, գնել ապրանք, բերել ու չկարողանալ վաճառել եւ իրենց ասացի պես տակ տան։ Բայց դա չի նշանակում, որ նմանատիպ բիզնես այլ մարդիկ չեն կարողանա անել։ Բայց իհարկե սա այդ դեպքը չի, որովհետեւ նույն Faberlic-ում ուսուցում եւ խրախուսել նմանատիպ գործունեություն ոչ ոք չի առաջարկում։ Այսինքն, երբ ես մարդկանց հրավիրում եմ համագործակցության կամ մեր թիմի ցանկացած տնօրեն երբ հրավիրում եմ մարդուն համագործակցության, ոչ ոքի չի առաջարկում գնել տոպրակներով ապրանքներ, դնել տունը եւ սպասել հրաշքի եւ այս դեպքում կորցնել գումար։ Տեսեք, սիրելի ընկերներ, Faberlic ընկերությունը եւ մեր on-line պրոյեկտը առաջարկում է մարդկանց օգտվել ֆիրմայի պրոդուկտից եւ ինֆորմացիա տրամադրել։ Այսինքն կատարել խորհրդատվական աշխատանք։ Հիմա կարող եք ասել, որտեղից եք այստեղ գումար կորցնելու։ Եվ հենց դրան հաջորդում է հաջորդ միֆը, որը ասում են այստեղ առանց ներդրումների հնարավոր չի գումար վաստակել։ Լսել եք, չէ՞։
Հենց այսօր այդպիսի ես կարծիք լսեցի, երբ մեր գործընկերուհիներից մեկին ասել էին դու այդտեղ չես կարող հաջողել, քանի որ առանց ներդրումներու ոչինչ չես կարող անել։ Տեսեք, սիրելի ընկերներ, ներդրումներ այս ոլորտում չկա, բացի ժամանակից եւ աշխատասիրությունից։ Եթե մի բան կա, որ այստեղ պետքա ներդնել, դա ժամանակն է եւ աշխատասիրությունը։ Եվ կա արդյոք ինչ որ մի ոլորտ, որտեղ հաջողելու համար այս գործոնները պիտի չլինեն։ Սա այն հիմքն է, այսպես ասած, սրանից բացի ձեզ ուրիշ ոչինչ պետք չի։ Ինչ վերաբերում է գնումներ կատարելուն, հա, շատերն ասում են գնումներ կատարելը դա ներդրում է։ Դա էլ է ծիծաղելի, անկեղծ ասած, եթե խորանանք կհամոզվենք, որ դա իսկապես տրամաբանական չի, որովհետև եթե չլինի Faberlic-ը, վստահ եմ դուք բոլորդ ուրեմն միշտ ներդրումներ եք կատարում ցանկացած խանութներում, որտեղից գնումներ եք կատարում։ Եվ այդ ինչ է ընդհանրապես իրենից ներկայացնում ներդրում ասվածը, չէ՞։ Գիտեք, այն մարդիկ, ովքեր ասում են դա ներդրում է, հասկանում են ինչ է այդ բառը, այդ իմաստը ներդրման ինչ է։ Ներդրումը դա այն գումարն է, որը դուք դնում եք գործի մեջ շահույթ ստանալու նպատակով։ Այ օրինակ, եթե դուք ունեք մեծ գումար, ենթադրենք որոշել եք բացել խանութ կամ գեղեցկության սիրահ կամ սրճարան, ունեք մի մեծ կլորիկ գումար, ենթադրենք $10,000 կամ վարկ եք վերցրել կամ չգիտեմ ունեք ժառանգություն եք ստացել կամ աշխատել եք, դնում եք գործի մեջ, որպեսզի շահույթ ստանաք, այսինքն աշխատացնեք այդ փողը շահույթ ստանաք։ Ահա դա ներդրում է։ Հիմա, եթե Faberlic ընկերությունում դուք գնում եք շամպուն, որ լողանաք, ոչ թե որ դրանից, այդ շամպունից ստանաք ինչ-որ եկամուտ, այլ դուք գնել եք այդ ապրանքը, որ դուք լողանաք, դա է ձեր օգուտը այդտեղից, հա։ Արդյոք դա ներդրում է, եւ եթե ներդրում է, եւ դուք պիտի դրանից շահույթ ստանայիք, ապա այն խանութներից, որոնցից որ դուք օգտվում եք, այդ խանութներից նույնպես պահանջում եք շահույթ։ Նույնպես գնում եք եւ ասում եք, օրինակ այն խանութը, որը տարիներ շարունակ օգտվել եք։ Գնում եք եւ ղեկավարության ասում եք, բարև ձեզ, ես եկել եմ իմ շահույթի հետևից, որովհետեւ ես ձեր հավատարիմ հաճախորդն եմ, ես միշտ ձեզանից գնումներ եմ կատարել եւ ուր է իմ պարգևավճարը, տվեք ինձ իմ եկամուտները, հա, ես ներդրում եմ կատարել ձեր խանութի մեջ։ Նույն գնումները մենք կատարում ենք միշտ։ Հիմա ընդհանրապես ինչ ենք անում։ Ընդհանրապես օգտվելով փոխում ենք խանութը։ Այսինքն, եթե առաջ գնում ենք որևիցե մի X խանութից մեր տան տնտեսական գնումները կամ ցանկացած գնումներ տեսականին բազմազան է, ապա այդ նույն գնումները տեղափոխում ենք Faberlic ընկերության ինտերնետ խանութ։ Եվ առաջին օգտվում ենք մի քանի կետերով։ Օգտվում ենք զեղչերից, ստանում ենք նվերներ, լինում ենք առաջին ձեռք հաճախորդ, խուսափում ենք կեղծիքներից եւ անում ենք մեր գնումները, երբ մեզ է հարմար։ Կարող ենք երեկոյան ժամի կատարել գնումները, կարող ենք առավոտյան կատարել, հա, մենք արդեն հստակ գիտենք, երբ մեր գնումները կստանանք, on-line վճարումներ կկատարենք, ամեն ինչ հեշտացված է։ Մենք պետք է կարողանանք քայլել ժամանակին համընթաց, հա։ Եթե այսօր ակտուալ է այդ process-ը, on-line գնումները, on-line վճարումները, ապա ինչու մենք դա չանենք։ Ինչու մենք ժամանակի հետ համընթաց չգնանք։ Գիտեք դա ինչի է նման, ժողովուրդ։ Դա նման է նրան, որ այսօր կա մեր բջջային հեռախոսները, բայց մարդիկ ասում են ոչ, ես օգտվել եմ թելով հեռախոսից իրենց տանը պապիկից, տատիկից ժառանգություն ստացած։ Այ կա այդպիսի մարդ, որ կթողնի ավելի հեշտ տարբերակը եւ կզբաղվի մյուս տարբերակով։ Կամ եթե այսօր կարելի է 1 րոպեում նամակ գրել ծանոթին on-line տարբերակով մենք թուղթուգրիչ վերցնենք, ծրար վերցնենք, գրենք, ուղարկենք եւ նստենք մեկ շաբաթ 10 օր սպասենք, երբ այդ նամակը տեղ հասնելու։ Կա նման մարդ, որ հիմա իր բարեկամներին նամակ ուղարկում է այդպես ծրարով, երբ այսօր մենք աշխատում ենք, ապրում ենք on-line դարաշրջանում։ Այնպես որ, եթե մենք առաջ ենք շարժվում, պետքա բաց լինենք նոր ինֆորմացիային, պետքա կարողանանք դա ընկալել, մարսել, ինչքան շուտ, այնքան լավ, որովհետև ովքեր հետ են մնում, իրենք իսկապես հետ են մնում, իրենք հետ են մնում կյանքից, իրենց կյանքի ռիթմն է, մնում հետ, իսկ հետո տեսնում են, հետո զարմանում են, վայ, ես ինչ առաջ գնաց, վայ, ես
էլի նույն տեղում է մնացել։ Ահա սա միֆերից է, երեխեք ջան, որ չկա իրականում ոչ մի ներդրում այս ընկերությունում։ Ովքեր ձեզ նման բան են ասում, ուրեմն իրենք չունեն ինֆորմացիա։ Դա չի համապատասխանում ոչ մի կերպ այս նախագծում առաջ գնալու ոչ մի նորմի։ Այսինքն, ես ձեզ իմ օրինակը բերեմ, ես ինքս սկսել եմ բացառապես զրոյից։ Ոչ մի ներդրում չեմ կատարել այս նախագծում, բացարձակ ոչ մի ներդրում, բացի մի բան, խորը ուսումնասիրել, շատ հարցեր տալ, լսել նաստավնիկին, ժամանակ հատկացնել, աշխատել եւ առաջ գնալ։ Դա է եղել իմ ներդրումը։ Այդպիսի ներդրում կատարելու դեպքում դուք բոլորդ հաջողելու եք եւ դուք բոլորդ ունենալու եք մեծ ձեռքբերումներ։ Հենց այդպիսի գրել եմ ինձ մոտ մի քանի միֆեր, հենց դա էր, որ տեսեք, բառացի հենց այդպես էլ գրել եմ մարդիկ ինչ որ ասել են, ես աշխատել եմ, գիտեմ, վերջում ընկնում ես մինուս։ Կան այստեղ մարդիկ, ովքեր ընկել են մինուս, հա, այսինքն կորցրել են ինչ-որ գումարներ։ Դա ուղղակի ոչ մի կերպ չի տեղավորվում երեխեք ջան մեր նախագծի շրջանակներում։ Կամ գործից անտեղյակ մարդկանց հետ են համագործակցել, կամ չեն լսել իրանց ինչ են ասել, կամ իրենք են սխալ արել, այսինքն այստեղ խնդիրը տվյալ մարդու մեջ է, եթե նա մինուսով է աշխատել, մինուս է ունեցել, խնդիրը տվյալ մարդու մեջ է, եւ դա չի նշանակում, որ եթե այդ մարդը սխալ է աշխատել եւ չի հաջողել, ուրեմն ես չեմ կարողանալու ճիշտ աշխատեմ, կամ իմ հրավիրած նորեկը չի կարողանալու ճիշտ աշխատել, հատկապես երբ ինքը ունի լիքը օրինակներ, ովքեր ճիշտ են աշխատում եւ ովքեր առաջ են գնում։ Ինչը վկայում է այսօրվա ինֆորմացիան, որը ոչ ոք գաղտնի չի պահում, բոլորը ձեր առաջ են, բոլորը թափանցիկ է, այստեղ ամեն ինչ երևում է, ով ինչ է անում։ Այո։ Մյուս հետաքրքիր կարծիքը, երբ մարդկանց ինչպես են հիասթափացնում, էլի իմ թիմում տեղի ունեցող դեպքեր, հա, երբ նորեկին ինչ են ասում, սա ջնջեմ, որ արդեն այս մասին խոսեցինք, տեսեք, վերջերս էլի իմ գործընկերուհուն ինչ են ասել, օй դու այդտեղից դուրս տարի, դու այդտեղ չես կարող, որովհետև այդտեղ հաջողելու համար պետք են տարիներ։ Սա այնքան հարաբերական է երեխեք ջան, պետք են տարիներ, ես չեմ կարող ասել դրա համար միաժամանակ ինչ-որ պատասխան, հա, այո կամ ոչ։ Տեսեք, սիրելի ընկերներ, սիրելի գործընկերներ, ցանցային ոլորտը դա վարձու աշխատանք չի եւ ձեզ ոչ ոք չի կարող պարտադրել ինչպես աշխատել եւ ինչքան աշխատել։ Ինչ վերաբերվում է տարիներ պետք լինելուն, ժամանակ պետք է, բայց տարիները շատ հարաբերական են, որովհետև մենք մեր պրակտիկայում հանդիպում ենք մարդկանց, ովքեր, օրինակ տնօրենի ստատուսը վերցնեմ, հա, որը իրենից ներկայացնում է 300,000 դրամ եւ ավել եկամուտ։ Օրինակ 300,000 դրամ եկամուտի կարելի է հասնել 3 ամսում, կարելի է հասնել 6 ամսում, կարելի է հասնել 1 տարում, կարելի է հասնել 10 տարում, կարելի է չհասնել 10 տարում։ Գիտեք դա ինչից է կախված, աղջիկներ։ Դա կախված է նրանից, թե մարդը այդ ինֆորմացիան ոնց վերցրեց, ինչ արեց եւ ինչքան ժամանակ հատկացրեց այդ աշխատանքին։ Ես ձեզ մի հատ այսպիսի օրինակ բերեմ, հենց այդ նույն օրինակ իմ գործընկերուհուն եմ ասում։ Պատկերացրեք դուք վարձու աշխատող եք եւ պետք է գնաք խանութ, օրինակ խանութի աշխատանքը, հա, որը տևում է միջինը 8 ժամ, ենթադրենք, 8 ժամի աշխատանք է։ Եվ դուք պետք է ստանաք օրը, ենթադրենք 5,000 դրամ, եթե այդպես է ավելի լավ, չնայած այդպիսի աշխատանքը երևի քիչ է ավելի, ինչևէ, մթերային խանութ է, առավոտից երեկո 8 ժամ պետք է կանգնեք ոտքի վրա եւ ստանաք 5,000 դրամ։ Հիմա պատկերացրեք դուք օրը աշխատեք 1 ժամ, օրը 1 ժամ աշխատեք, կամ օրը 2 ժամ աշխատեք, ինչքան եք ստանալու դուք եկամուտ, ավելի ճիշտ աշխատավարձ, ինչքան կստանաք ժողովուրդ։ Եվ հիմա պատկերացրեք հաջորդը, դուք բացել եք ձեր սեփական խանութը, որտեղ լիքը ծախսեր եք կատարել, տարածք եք վարձել, ապրանք եք բերել, աշխատող եք վարձել, հարկ եք վճարում եւ ձեր խանութը աշխատացնում եք օրը 1 ժամ կամ 2 ժամ։ Ինչ ակնկալիք դուք կունենաք ձեր բիզնեսից։
Արդյոք ձեր բիզնեսը կաճի եւ երբ այն ձեզ եկամուտ կբերի։ Եթե դուք հիմա այս հարցին պատասխանեք, դուք կպատասխանեք ձեր տված հարցին կամ ձեր տված կարծիքին, երբ ասում եք այստեղ տարիներ են պետք։ Այսինքն, սա շատ անհատական է։ Եթե դուք լավ աշխատեք, տարիներ պետք կլինեն միլիոնատեր դառնալու համար։ Եվ մի քանի տարում այստեղ դուք կարող եք դառնալ միլիոնատեր բառից բուն իմաստով։ Եթե աշխատեք օրինակ, օրը 6 ժամ, դուք 1 տարում կունենաք բավականին լավ արդյունք։ Եթե աշխատեք օրը 10 ժամ, դուք 1 տարում կունենաք 1 միլիոն դրամ եկամուտ։ Ամեն ամիս 1 տարի հետո դուք ամիսը 1 միլիոն դրամ եկամուտ կարող եք աշխատել, եթե օրը աշխատեք 10 ժամ։ Իսկ եթե դուք լինեք վարձու աշխատող եւ օրը աշխատեք 10 ժամ, քանի տարի հետո ձեր եկամուտը, ձեր աշխատավարձը կդառնա օրինակ 1 միլիոն դրամ։ Դրա համար, աղջիկներ ջան, երբ դուք լսում եք կարծիքներ, ինքներդ անալիզ արեք, ինքներդ հասկացեք, ինչի հիման վրա եք դուք տեղի տալիս նման ինֆորմացիային։ Դա ընդհանրապես չի համապատասխանում ոչ մի տարբերակով։ Երեխեք, ես ձեր գրածները հիմա անկեղծ ասած տեսնում եմ թռնումա, չեմ հասցնում կարդալ։ Տեսնում եմ գրում եք, բայց չեմ կարողանում կարդալ։ Չեմ հասցնում, երեխեք ջան, այսինքն տեսեք, ինչ է ստացվում։ Լսել մի մարդու, ով ասում է, գիտես, այդտեղ տարիներ ա պետք, ասել, հա, դե լավ, որ տարիներ ա պետք, ուրեմն ես չեմ ուզում, ավելի լավ է տարիներով փող չունենամ, քան օրինակ 1-2 տարի աշխատեմ եւ հասնեմ արդյունքի։ Այս է տարբերությունը, հասկանում եք, դրա համար մի լսեք նրանց, ովքեր ձեզ հիասթափեցնում են, ինչ հա թե տարիներ ա պետք։ Միգուցե այդ մարդը ոչինչ չի արել, բնականաբար իրան տարիներ են պետք լինելու։ Շատ լավ, ընտիր ապրեք։ Ընտիրա, խոսեք, քննարկեք, ես հիմա կաշխատեմ արդեն նաև նայել ձեր SMS-ները, որովհետև միգուցե դա չնայած ես ես վերջում էլի ժամանակ եմ տալու, որ ձեր կարծիքը ասեք եւ քննարկենք, եթե ինչ-որ բան բաց կթողնեմ, որովհետև իմ մոտ նշածների մասին կխոսեմ, հետո որը որ չեմ նշի, դուք ինքներդ կասեք։ Տեսեք աղջիկներ, տարիներ են պետքը, դա նույնպես միֆ է, որովհետև դա շատ հարաբերական հարց է եւ դու չես կարող այդպես ասել։ Ես երբ ինձ իմ գործընկերուները հարցնում են, ես երբ կդուրս կգամ դախոտի, հա, երբ ես դուրս կգամ եկամուտի։ Դա միայն ձեզանից է կախված, որովհետև ես ես կարող եմ մեթոդները սովորեցնել, ցույց տալ։ Կոնկրետ ես եթե իմ օրինակը վերցնեմ, ես հասել եմ տնօրենի աստիճանի տարի ու կես հետո։ Իմ նաստավնիկը դարձել է 6 ամսում, իմ ավագ նաստավնիկի, մյուս նաստավնիկը դարձել է 2 տարում տնօրեն, իմ գործընկերին, որ իմ թիմում է հենց 1 տարում է դարձել, 1 տարի 1-2 ամսում է դարձել տնօրեն, այսինքն դա շատ կախված է մարդուց ինքը ինչպես է աշխատում եւ ինչքան է աշխատում։ Տեսեք, մյուս միֆը աշխատում եմ եւ արդյունք չկա։ Ինչքան շատ է, չէ, տարբերակ երեխեք, ովքեր են լսեն, աշխատում եմ, բայց արդյունք չկա, գործ չունես, դուք աշխատես, արդյունքի չես հասնի, ահա, չհաջողված փորձ։ Սիրելի ընկերներ, ես ուղղակի չեմ պատկերացնում, ոնց է հնարավոր, որ մարդը մասնակցի դասընթացներին, լսի իր նաստավնիկին, բռնի իր նաստավնիկի ձեռք ու գնա առաջ եւ չստացվի նրա մոտ։ Ուղղակի դա անհնար է, հնարավոր չի, նման բան չկա։ Ով աշխատի այս նախագծում, նա կհասնի արդյունքի։ Հիմա ասեմ, ինչու՞մն է, որտեղից է գալիս այս միտքը։ Տեսեք, ես հենց հիմա ունեմ գործընկերուհի, ում ամեն օր ասում եմ, սիրելի գործընկեր, որպեսզի դու հաջողես, մենք պետք է ամեն օր կապի մեջ լինենք, ես քեզ ուղղություն տամ, ես քեզ սովորեցնեմ։ Եթե դու ուզում ես առաջ գնալ, դու մենակ չես կարող, մենք պետք է միասին աշխատենք։ Բայց իմ գործընկերուհին մեկ շաբաթ իրենից ոչ մի լուր չկա եւ հետո գալիս ասում է, ես ինչ բան արեցի, ինձ մոտ չստացվեց։ Ինչպես կարող էր ստացվել։ Նախ առաջին ինքը չլսեց իր նաստավնիկին։ Ինքնուրույն ես չգիտեմ ինքը ինչ է արել, ինչպես է աշխատել։ Եվ ես չգիտեմ ինքը առհասարակ աշխատելա թե չէ։ Իսկ իմ մյուս գործընկերուհին, ում հետ մենք քննարկում ենք մեր կատարած գործողությունները, հա, ինչպիսի նյութ ենք նայել, այդ նյութից ինչ ենք հասկացել, ինչպես ենք կարողացել օգնել։ Այս դեպքում եթե կա այդ կապը, անհնար է, որ ինչ որ մեկի մոտ չստացվի։ Ես ուզում եմ ձեզ ցույց տալ այն կաբինետը, որը ունեն բոլորը։
այսինքն բոլոր մարդիկ, ովքեր գրանցվում են Faberlic ընկերությունում, ունեն անձնական կաբինետ։ Տեսեք, աշխատում եմ, չի ստացվում։ Դրան հաջորդում է մյուս միֆը։ Երեխեք, ես աշխատեցի կամ դուք կաշխատեք եւ ձեր բալերը ինչ որ մարդու կգնա, այսինքն ձեր նաստավնիկին։ Ստացվում է, ես էլի իմ օրինակը բերեմ։ Ես ինքս, երբ եղել եմ նորեկ, ստացել եմ նմանատիպ կարծիք, որ դու գործ չունես, որովհետև դու կաշխատես, այսինքն ես կաշխատեմ, ու իմ նաստավնիկը գումար կստանա, ու ես կմնամ ձեռնունայն։ Իհարկե ես չլսեցի այդ կարծիքին, ասեմ ինչու, որովհետև եթե ես այդ լոգիկայով մտածեմ, եթե դուք այդ լոգիկայով մտածեք, ուրեմն այս կյանքում պետքա ոչինչ չանեք առհասարակ, դուք պետքա չգնաք դպրոց, որովհետև եթե դուք գնում եք դպրոց, դասատու ստանում է աշխատավարձ, դուք պետքա չգնաք բժշկի, որովհետև եթե դուք գնում եք բժշկի, բժիշկը ստանում է աշխատավարձ, դուք համալսարան չպիտի ընդունվեք, որովհետև երբ դուք ստանում եք մասնագիտություն, դասախոսը ստանում է աշխատավարձ, հայ, դուք պետք է չգնաք սրճարան, որովհետև դուք գնում եք ժամանակի կանցկացնում ռեստորանի տերը, սրճարանի տերը ստանում է եկամուտ, ապա ինչու եք նմանատիպ հայրեր հաճախում, ինչու եք ֆիլմ դիտում, ինչու եք հեռուստացույց գնում, երբ դուք գնում եք մթերք, հեռուստացույց, հաց, երբ որ դուք գնում եք հաց, որպեսզի ուտեք ձեր ընտանիքով, ինչու եք այդ հացը գնում, չէ՞ որ կա մարդ, ով բիզնեսով է զբաղվում, հացի բիզնեսով եւ արտադրում է հաց։ Եթե դուք մտածում եք, որ կատարելով ձեր գնումը, սովորելով անվճար, լավություն եք անում ուրիշին եւ դրա համար չեք անելով ոչինչ, ուրեմն չէ, այս բիզնեսը պետք է չանենք, ով է տուժում արդյունքում, հա? Դա նույնպես դրամաբանության մեջ չի մտնում։ Տեսեք աղջիկներ, ես ձեզ համար ինչ եմ ուզում ցույց տալ։ Ուզում եմ ցույց տալ ձեզ իմ Facebook-յան էջը, եւ ես ինքս այս նախագծի մասին առաջին անգամ լսել եմ, հիմա շրջեմ, մի հատ հրաշք, մի հատ սիրուն աղջկանից, մի վարքյան, ինչպես է շրջելու այստեղ, Messenger-ը թույլ չէր տալիս։ Տեսեք աղջիկներ, ուրեմն սա իմ առաջին SMS-ն է, չգիտեմ երևում է, թե չի երևում։ Այս սիրուն Մերիաննան, այս էջով 2018 թվականի մայիսի 7-ին երեկոյան համարյա ժամը 10-ին, երևում է, չէ, ինձ առաջարկել է բիզնես։ Ինձ գրել է այսպիսի նամակ օնլայն աշխատանքի առաջարկով Faberlic ռուսական ֆիրմայի հետ։ Ես ֆիրմայի միայն անունն եմ իմացել, ոչինչ չգիտեի, ոչ էլ պրոդուկտից օգտվել եմ ընդհանրապես։ Ես միշտ ասել եմ, մի ապրանք ունեի այս ֆիրմայից, այն էլ նվեր է ստացել մի հատ օծանելիք։ Անկեղծ ասած այդքան շատ էլ չէի հավանել կոնկրետ իր բույրը, չնայած այն, որ ինքը շատ սիրված է, այս նամակից հետո ես ուղղակի պատասխանել եմ, որ քանի որ ինձ գրում է հայ աղջիկ, ինքը ապրում է Հայաստանում, ես ապրում եմ Ռուսաստանում, դժվար ես իր հետ կարողանամ համագործակցել։ Առաջին բանը, որը ինձ պատասխանելու առիթ տվեց, դա այն էր, որ ես չեմ ապրում Հայաստանում։ Եվ այսպես երեխեք, առանց ինչ որ բան իմանալու, տեսեք, ես ուղղակի ինձ համար դա նոր ինֆորմացիա է եւ ես ուզում եի ստանալ ինֆորմացիա, ընդհանրապես ստանալ ինֆորմացիա։ Դրա համար հաջորդ իմ քայլն եղել է այն, որ ես ուզեցել եմ իմանալ ավելին, ինչի մասին է խոսքը։ Եվ ես խոսել եմ արդեն հեռախոսազանգով, իմացել եմ մանրամասները եւ որոշել եմ փորձել երեխեք սա ընդհանրապես տեսեք եւ մի քանի օր տևել է, հետո մի խոսքով խոսակցություն եւ այլն։ Ինչ եմ ես ունեցել դրանից հետո, երբ ես համաձայնվեցի ուսումնասիրել, ես ունեցա անձնական կաբինետ ընկերության կայքում, այսպիսի կաբինետ, որը ունեն բոլորը, ովքեր գրանցվում են Faberlic ընկերությունում։ Ինչ է սա նշանակում։ Ես ունեմ ինտերնետ խանութ, սա իմ ինտերնետ խանութն է։ Սա իմ ինտերնետ խանութն է իմ անուն ազգանունով, իմ տվյալներով, հա, եւ այստեղ կա ամեն ինչ իմ բիզնեսի մասին։ Եվ ցանցային բիզնեսը, օնլայն բիզնես նախագիծը իրենից ոչ թե վաճառք է նշանակում, այլ նշանակում է սովորել այս ինտերնետ խանութը զարգացնել աշխարհով 1, 40-ից ավել երկրներում զարգացնել այս ինտերնետ խանութը։
Այո, սկզբնական շրջանում մենք պետք է շատ հարցեր ունենանք ու դա նորմալ է։ Մենք պետք է ես ինքս լիքը հարցեր եմ ունեցել։ Տեսեք աղջիկներ ջան։ Հիմա ուզում եմ մյուս հարցին մասին խոսել, երբ ասում են ես շատ բալեր հավաքեցի, հա, եւ ես չունեցա եկամուտներ կամ ես տեղյակ չէի, ուրա գնում իմ բալերը, ինչա լինում եւ այլն։ Երեխեք ջան, ընկերությունը ունի հստակ այսպիսի կայք բոլորիդ համար։ Ունեք դուք ձեր ստրուկտուրան, յուրաքանչյուրդ կարող եք տեսնել ձեր ստրուկտուրան, ոչ մեկ մեղավոր չէ, որ դուք չեք կարողանում տիրապետել ինչ է կատարվում ձեր թիմում, ձեր ստրուկտուրայում, հա։ Դուք պետք է դա սովորեք, եթե ձեր նաստավնիկը ձեզ չի սովորացրել այս ամենը, ապա այլ նաստավնիկներ մեղավոր չեն։ Տեսեք, այս սա ընդհանրապես ես ձեզ մի հաշվետվություն եմ բացում, որտեղ երևում է իմ թիմը, այսինքն մարդիկ, ովքեր գրանցված են իմ անվան տակ, նրանք բավականին շատ են, այս պայն մի մյուս դիրեկտորին չհաշված 2000-ից ավել են այս թիմում։ Տեսեք աղջիկներ, սա գիտեք քանի էջ է, սա 77 այսպիսի էջ է, որոնք բոլորը մարդիկ են այստեղ գրանցված։ Այս բոլոր մարդկանց տրվում է ինֆորմացիա։ Եվ այս բոլոր ինֆորմացիան դուք տեսնում եք ձեր անձնական կաբինետներում։ Եվ եթե դուք չեք կարողանում տիրապետել, այստեղ խնդիրը նրանումն է, որ դուք ժամանակ չեք հատկացնում բավական եւ չեք սովորում այն, ինչ սովորացնում են ձեր նաստավնիկները։ Հիմա տեսեք, սիրելի ընկերներ, բալերը ձեզանից թաքցնել դա հնարավոր չէ, որտեղ դուք ունեք այսպիսի հաշվետվություն։ Ես սա օրինակի համար բացեցի իմ կաբինետն է։ Յուրաքանչյուրդ ունեք ձեր կաբինետը։ Յուրաքանչյուրդ ունեք նաստավնիկ, ով պատրաստ է ձեզ ամեն ինչ սովորեցնել։ Դա բարդ բան չի, հավատացեք։ Facebook-ից էլ օգտագործելը ավելի հեշտ է։ Դա ընդհանրապես իրենից բարդություն չի ներկայացնում։ 1-2 անգամ եւ ամեն ինչ պարզ է, հա։ Այսինքն, երբ դուք մտածում եք, որ ձեր բալերը, ձեր եկամուտները, ինչ որ մեկը կարող է ձեզանից վերցնել, դա ուղղակի հեքիաթ է, երեխեք ջան։ Կամ երբ ասում են ինձ հասավ ինձ եկամուտ ստանալու ժամանակ եւ ինձ չտվեցին եկամուտ։ Սիրելի ընկերներ, այնպիսի տպավորություն է լինում տես դեպքում, որ այդ եկամուտը տալիս է տնօրենը կամ չգիտեմ, իր լիդերը։ Իրականում եկամուտը ես չեմ տալիս իմ թիմին, ոչ էլ ինձ տալիս է իմ նաստավնիկը, եկամուտը տալիս է ֆիրման, երեխեք ջան, ֆիրման, ըստ իր մարքեթինգ պլանի համաձայն, այսինքն սա ընկերության այն փաստաթուղթն է, որի համաձայն մենք եկամուտներ ենք ստանում։ Սա օրինական փաստաթուղթ է, աղջիկներ ջան, հստակ բալային սիստեմայով եւ ամեն մարդ իր կատարած բալերին համապատասխան ստանում է իր եկամուտները։ Ահա տեսեք աղջիկներ ջան, հստակ այս մարքեթինգ պլանը, այս աղյուսակը բոլորիդ մոտ կա։ Բոլորիդ աշխատանքային խմբերում ժամանակ առ ժամանակ պտտվում է։ Բոլոր նաստավնիկները ունեն տեսանյութեր։ Ես ինքս ունեմ տեսանյութ, որը իմ YouTube-յան կանալում կարող եք գտնել, մանրամասն բացատրվում է ինչպես է եկամուտները աճում։ Ոչ մեկ չի կարող ձեր եկամուտները ձեզանից տանի, դա ուղղակի երեխեք հեքիաթ է, մի հավատացեք նման բաների։ Եթե մարդը չի աշխատում, բայց ինքը ունի բալեր, դա ուրիշ հարց է։ Այսինքն, ինչի համար է ուրիշ հարց։ Ով աշխատի, նա կվաստակի։ Այս ընկերությունը ունի այդպիսի սկզբունք։ Սա ֆինանսական բուրգ չէ, որովհետև հաջորդ միֆը դա այն է, որ դա բուրգ է, դա պիրամիդա է։ Դա այդպես չէ 100% համոզվեք։ Եթե այստեղ լիներ այդպես, ես երբեք չէի մնա այս նախագծում։ Այսինքն, եթե այնպես լիներ, որ ես պիտի աշխատեմ ու իմ աշխատանքը ստանա մեկ ուրիշը, ես այս բիզնես չէի գա։ Բայց դուք ինքներդ տեսաք, որ ես այս բիզնեսի մասին առաջարկ ստացել եմ 2018 թվականի գարնանը, սկսել եմ համագործակցությունը ոչինչ չիմանալով այս նախագծի մասին, այսօր ընկերությունում թանկարժեք տնօրեն եմ։ Այսօր ունեմ իմ անհատ ձեռներեցի երեխեք կարգավիճակը, որը հիմնված է Faberlic ընկերության հետ պայմանագիր կնքելու հաշվին, այսինքն ես ունեմ պայմանագիր Faberlic ընկերության հետ, ես ունեմ անհատ ձեռներեցի փաստաթուղթ, որով ես եկամուտներ եմ ստանում, օրինական կարգով բանկով, ես ունեմ ընտանեկան պայմանագիր Faberlic ընկերության հետ, տեսեք, դա գավոր, չգիտեմ երևում է թե չէ, ես ունեմ պայմանագիր Faberlic ընկերության հետ, իմ ամուսնու հետ, սա հենց ամուսնուս մասն է, երկուսս էլ ունենք,
որովհետև մեր բիզնեսը ընտանեկան է, նույնի կրկնօրինակը, ահա տեսեք, ես այսօր ուզում եմ ձեզ այդ փաստերով խոսեմ, որպեսզի պարզ լինի մարդկանց, որ սա օրինական բիզնես է, սա մեր երկուսի օրինակներն է պայմանագրերի, իմ եւ ամուսուս անունով է, բիզնեսը ընտանեկան է, բոլոր նրանք, ովքեր ցանկանում են ընտանեկան պայմանագիր կնքել, կարող են պայմանագիրը կնքել ընտանեկան իրենց հարազատների հետ կամ ամուսնու հետ կամ ծնողի հետ կամ երեխայի հետ, մենք ունենք նաև իրենց անգամ ունենք հենց այս պահին էլ այստեղ մեզ հետևում է, ով եղբոր հետ է պայմանագիրը կնքել, այնպես որ աղջիկներ ջան, օրինական մասով եկամուտները թափանցիկ ստանալու մասով չի կարող լինել ոչ մի հարց։ Այն մարդիկ, ովքեր ձեզ կասեն, որ դա եկամուտներ չտալու վիճակի կարող է ձեզ հասցնել, այդ մարդը ուղղակի ինֆորմացիա չունի, դա հնարավոր չի։ Եթե դուք գրանցվել եք, բայց դուք ոչինչ չեք արել, դուք չեք սովորել եւ ձեր թիմում, ձեր նաստավնիկը, ձեր լիդերը ստրուկտուրա է զարգացրել, մի վերագրեք, որ այդ բալերը ձեր բալերն են, որովհետև դա այն մարդու բալերն է, ով աշխատել է, եւ հենց այդ աշխատողն էլ կստանա։ Եվ եթե ուզում եք դուք ինքներդ էլ ստանալ, կամ եթե դուք իրոք աշխատել եք, ուրեմն դուք սովորել եք մարքեթինգ պլան, եւ դուք գիտեք, որ ինչպես է հաշվարկվում եկամուտը։ Այն մարդը, ով չգիտի ինչպես է հաշվարկվում եկամուտ, ուրեմն ինքը ոչ դասերին է մասնակցել, ոչ իր թիմի հետ կապի մեջ է, ոչ իր նաստավնիկի հետ կապի մեջ է։ Այ հաճախ երեխեք ջան, հա, եկամուտներից ենք խոսում, ես ուզում եմ ձեզ նաև ցույց տալ իմ բիզնես չեկերը, որոնք ես ֆիրմայի կողմից եմ ստացել, որոնց համար շատ ուրախ եմ, երեխեք ջան, իմ բիզնես չեկերը շատ եմ ոգևորվել առաջին իսկ օրվանից, երբ իմացել եմ նման հնարավորություն կա, սա երեխեք եկամուտից դուրս պարգևավճար է, այսինքն, տեսեք, գործընկերները, ովքեր լավ արդյունքներ են ցույց տալիս, ովքեր դառնում են տնօրեն եւ ավել, նրանք ստանում են պարգևավճարներ։ Ինչ եմ ասում, ես իմ կարիերայում երբեք նման հաջողություններ չի ունենա, որովհետև ես դեռ չեմ ճանաչում իմ շրջապատում կամ ընդհանրապես վարձու որևիցե մի աշխատող մարդու, ով աշխատի քրտնաջան 2 տարի, օրինակ, եւ ստանա $1000 բոնուս ֆիրմայի կողմից։ Ունենք այդպիսի օրինակներ, այ այստեղ կլինեն վարձու աշխատող մարդիկ։ Աղջիկներ ջան, կան այնպիսի վարձու աշխատողներ, որ իրենց ղեկավարության կողմից, իրենց վերադասի կողմից պարգևավճարներ են ստանում 1000 եվրոից սկսած։ Եթե ունենք, ես ուրախ եմ շատ, իսկ եթե չունենք, ապա ես հենց դրա համար ընտրել եմ այս նախագիծը, որովհետև ոչ միայն այստեղ կարելի է ուղղակի եկամուտ ստանալ, այլ նաև կարելի է պարգևավճարներ ստանալ, իսկ այդ պարգևավճարները, ահա, այսպիսի աստիճաններով բարձրանում են վեր։ Աղջիկներ, ինչը որ չի երևա, դուք ինձ գրեք անձնական կամ ձեր նաստավնիկներին, ավելի մանրամասն ձեզ կտրամադրվի ինֆորմացիա։ Այն ամեն ինչի մասին ես խոսում եմ, այս բոլորը լրիվ փաստեր են։ Ես իմ յուրաքանչյուր ասացի համար պատրաստ եմ պատասխան տալ, բացատրել, ներկայացնել, որովհետև ես այդ ամեն ինչը եւ սովորել եմ եւ սովորացնում եմ ձեզ, ամեն բան, երեխեք, բավականին պարզ է։ Ընդհանրապես մարդ պետք է, գիտեք ոնց, սեփական մտածելակերպ ունենա, ձգտում ունենա, աշխատասիրություն եւ ցանկություն այս նախագծում հաջողելու համար։ Իսկ այդ լուրերը, այդ խոսակցությունները, որոնք չգիտես որտեղից են գալիս եւ գալիս են անհաջողակ մարդկանցից, դա պետքա ձեզ չխանգարի առաջ շարժվել։ Արդյունք չկայի համար ասեցի, չի կարող աշխատել մարդը եւ արդյունք չունենալ։ Եթե դուք հիմա այս պահին ինձ լսում եք եւ դուք եք մտածում, որ վայ, ես նախագծում եմ, ենթադրենք այսքան ամիս ես աշխատում եմ եւ ես արդյունք չունեմ։ Հիմա ձեզ հարց տվեք, ասեմ ինչ արեք, անալիզ արեք, ձեր աշխատանքային օրը հաշվեք, դուք օրը քանի ժամ եք տալիս ձեր բիզնեսին։ Միայն անկեղծ եղեք ինքներդ ձեր նկատմամբ, ոչ մեկի մի խաբեք, ձեզ առաջինը մի խաբեք, որտեղ եթե ձեր նաստավնիկին խաբեք, առաջինը ձեզ եք խաբում դրանով։ Անկեղծ հաշվեք, դուք օրը քանի ժամ եք հատկացնում ձեր բիզնեսի զարգացմանը եւ քանի օր եք այդ ժամով աշխատում եւ ձեր նաստավնիկի հետ անալիզ արեք։ Եվ հավատացեք, դուք կգտնեք ձեր հարցի պատասխանը, թե ինչու եք դուք ամիսներով նախագծում եւ առաջ չեք գնացել, որովհետեւ երեխեք ջան, նախագծում գտնվելը ոչ թե հաշվում են այն պահից, երբ նրանք գրանցվում են նախագծում, կամ թե ինչքան պատվերներ են անում, որտեղ շատ դեպքերում ասում են, ես պատվերներ եմ անում, բա ուր է իմ եկամուտը։
Սիրելի ընկերներ, եկամուտ պատվերներ անելու համար չեն ստանում։ Պատվերներ անելու համար նախ առաջինը արդեն ասեցի, նրանք զեղչեր են ունենում, նվերներ են ստանում, հա, մասնակցում են հատուկ ռասպրադաշաների, մասնակցում են խաղարկությունների, ինչպես հենց պահին գնում է խաղարկությունը, արդեն տեսնում ենք ինչքան մարդիկ հաղթեցին։ Այսինքն դա օգտվելու դիմաց դուք այսպես թե այնպես արդեն շահավետ գնումներ եք կատարում։ Իսկ ով ասեց, որ ուղղակի գնումներ կատարելու համար դուք պետք է եկամուտ ստանաք։ Ուղղակի նման բան չկա։ Հասկացեք, որ ընկերությունը բիզնես գործունեություն է ծավալում, ինքը բարեգործ չի, չնայած այն մասով, որ ինքը բավականին շատ բարեգործություն է կատարում, միայն այսքան շահումները, այսքան նվերները հենց այսօր առավոտյան քնից արթնանում ենք, մտնում ենք աչոտներ եւ ինչ ենք տեսնում, ընկերության կողմից 2700 դրամներ բաժանված է մեր թիմակիցներին։ Մի հատ ինձ ասեք, որ դուք կարող եք մի օր ուղակի ձեր խանութից ստանաք, մի հատ չեք, ասեք, գիտես, արի շամպուն գնելու համար ես քեզ 2700 դրամ նվեր եմ տալի, քանի անգամ է եղել նման դեպք։ Իսկ մեր նախագծում լիքն են նման դեպքերը։ Ինչքան զեղչեր ենք ունենում, ինչքան նվերներ ենք ստանում, այսինքն ուղղակի գնումներ կատարելուց մի ակնկալեք եկամուտ։ Եկամուտ ստանալու համար աշխատել է պետք։ Եկամուտ ստանալու համար ապրանքաշրջանառություն է պետք ստեղծել։ Հիմա հաջորդ միֆը, հենց ապրանքաշրջանառությունից հետո ասեմ, երբ մարդիկ ասում են առանց վաճառելու հնարավոր չի։ Այ իմ գործընկերուներից մեկը հենց այստեղ առանց վաճառքի հնարավոր չի, այսպես է նշել եմ ինձ մոտ, որովհետև երբ գործընկերուհիս բացատրել էր, որ ես վաճառքով չեմ զբաղվում, իրեն ասել են ոչ, դա հնարավոր չի, քեզ այդպես ասում են, մեկա դու վաճառք ես անելու վերջում, հա, սենց բաներ ա լինում։ Երեխեք, ես վաճառք չեմ արել, վաճառք չեմ անում եւ վաճառք անելով չէ, որ այստեղ կարելի է ինչ-որ լուրջ հաջողությունների հասնել։ Վաճառք կարելի է անել, բայց վաճառքով ոչ մեկ չի կարող ոչ բիզնես չեք ստանալ, ոչ աճող եկամուտ, ոչ պայմանագիր կնքի։ Դա գիտեք միայն այն դեպքում կլինի, եթե ոչ թե վաճառի տոպրակներով ապրանք, այլ վաճառի ֆուրերով ապրանք։ Իսկ դուք գիտեք ինչ որ մեկին ով ֆուրերով ապրանք է վաճառում։ Իսկ ես գիտեմ։ Ես ինքս ֆուրերով ապրանք եմ վաճառում, բայց տանից դուրս չգալով։ Ուզում եք իմանալ ոնց։ Այսինքն աղջիկներ, մենք ուղիղ վաճառքներ չենք անում, մենք նպաստում ենք, որպեսզի ֆիրմայում տեղի ունենա ապրանքաշրջանառություն։ Այսինքն ես ապրանքը չեմ վաճառում, ես ինֆորմացիա եմ տալիս ինտերնետ խանութի մասին։ Հենց ինչ է նշանակում զարգացնել ինտերնետ խանութ։ Այսինքն ես սովորեցնում եմ, օգնում եմ, ինֆորմացիա եմ տալիս մարդկանց, ովքեր կարող են շահավետ գնումներ կատարել, զեղչեր ստանալ, նվերներ ստանալ, կարող են փող աշխատել։ Այ աշխատանքս դա է, բայց դա ֆիրմայի համար ապրանքաշրջանառություն է։ Այսինքն այդպես է ցանցային ընկերություններում ֆիրմաները այդպես են իրենց ապրանքները շրջանառում, ոչ թե խանութներում։ Դուք խանութներում չեք տեսնի ցանցային ընկերության ապրանք, որովհետև իրենց ապրանքը շրջանառվում է խորհրդատուների խորհրդի միջոցով։ Ինչու են կոչվում խորհրդատու։ Մարդիկ, ովքեր խորհուրդ են տալիս։ Մեր աշխատանքը դա է, խորհուրդ տալ։ Իմ աշխատանքային գործիքն է հեռախոս, համակարգիչ, ոչ բոլորին պարտադիր համակարգիչ ունենալ, ցանկալի է ունենալ։ Մեծ մասը մեր գործընկերուհիների դա չունի եւ դա խանգարիչ հանգամանք չի, որտեղ ինձ մի անգամ ասացին, ես համակարգիչ չունեմ, չեմ կարող աշխատել։ Իրականում համակարգիչ ուղղակի կարող է հեշտացնել աշխատանքը, բայց դա պարտադիր պայման չի։ Բացի դա կդառնաք տնօրեն եւ այնքան գումար կունենաք, որ ձեզ թույլ կարող եք տալ եւ համակարգիչ ունենալ եւ լիքը այլ ապրանքներ, որոնք ձեզ պետք կլինեն ոչ միայն ձեր աշխատանքի մեջ, այլ նաեւ ձեր առօրյա կյանքում։ Այնպես որ աղջիկներ ջան, սրանք բոլորը սուտ ինֆորմացիաներ են կամ անհաջող մարդկանց փորձն է։ Ես ձեզ մի խորհուրդ եմ ուզում տալ, երբեք անհաջող մարդկանց խորհուրդներին մի հետևեք։ Հետևեք հաջողված մարդկանց խորհուրդներին։ Եթե դուք ուզում եք անհաջողակ դառնալ, լսեք անհաջողակ մարդկանց։ Եթե ուզում եք հաջողակ դառնալ, լսեք հաջողակներին եւ գնացեք նրանց անցած ճանապարհով։ Որովհետեւ տեսեք, եթե դուք ճանաչեք, օրինակ, բժիշկ, ով բոլորին բուժելու փոխարեն սպանում է, դուք կգնաք այդ բժշկի մոտ։ Բայց հիմա դուք դա եք անում, երբ դուք լսում եք անհաջողակ մարդկանց, ով ասում է, իմ մոտ չստացվեց փող աշխատել։ Okay, դե որ քո մոտ չի ստացվել, ես էլ չեմ աշխատելու։
Բայց դուք լսեք այն մարդուն, ասում եք, գիտես, ես փող եմ աշխատում, արի քեզ է սովորացնեմ, չէ, խափում է։ Եթե մարդը, օրինակ ես ես առաջարկում եմ, եւ ովքեր հիմա իմ թիմում են կամ ձեր ովքեր իմ թիմում չեն, իրենց նաստավնիկներն են իրենց առաջարկել, ովքեր ընդհանրապես կաբինետ չունեն, հիմա եմ ես ձեզ առաջարկում, եկեք միասին փող աշխատենք։ Դուք դրա համար ինձ ոչինչ չեք տալու։ Ես եմ սկզբում ձեզ տալու։ Այսինքն ես ձեզ տալու եմ իմ էներգիան, իմ ժամանակը, ինչպես ձեր նաստավնիկներն են ձեզ տալիս, ովքեր որ հիմա ունեն ուրիշ նաստավնիկներ, ինձ լսում են։ Տալիս են ձեզ նաստավնիկներ առհասարակ։ Տալիս են իրենց ժամանակը, իրենց էներգիան, ձեզ օգնում են, սովորացնում են, հա, ձեզ ոտքի են հանում։ Եվ դուք չէ որ նրանց վճարում եք, ֆիրման է նրանց վճարում, որովհետև ֆիրմայի գործընկերն է ձեր նաստավնիկը։ Դուք առաջ կգնաք ու վաղը ֆիրման ձեզ է վճարելու։ Այսինքն մտածել, որ վայ, ինչի են ինձ անվճար օգնում, չէ, ուրեմն ես այս բիզնեսը չեմ անի։ Բա անվճար օգնում, դե անպայման վճարովի լինի, որ դուք ընդունեք այդ օգնությունը, չէ, որ դա էլ է օգնություն, չէ, որ դա մեծ օգնություն է այսօր։ Դուք ձեր տանը նստած, դուք ստանում եք անվճար օգնություն եւ ուսուցում։ Պետք է գնահատել այդ ձեռքբերումը։ Ես այս նախագծի շրջանակներում ավելի շատ բան սովորեցի, քան համալսարանում 4 տարիների ընթացքում։ Հավատացեք, սա ինձ ավելի շատ բան տվեց։ Իհարկե նա ինձ օգնեց, որ ավելի շուտ ընկալեմ, միգուցե, չգիտեմ, համեմատություններ անելու համար, իհարկե կարծում եմ դա օգնել է ինձ, բայց մենք ունենք գործընկերուհիներ, ով ընդհանրապես իրենք չունեն բարձրագույն կրթություն, բայց ինձանից լավ են աշխատում եւ ինձանից առաջ են։ Այսինքն դա ընդհանրապես կապ չունի, դու դիպլոմ ունես, չունես, մասնագիտություն ունես, չունես, եթե դու ունես այստեղ միտք, եթե սեփական խելք ունես, եթե դու ունես նպատակ, որտեղ առաջինը դա է, եթե կա նպատակ, ուրեմն ձեզ ոչինչ չի խանգարի, որ դուք առաջ գնաք, նպատակներից խոսեցի եւ ուզում եմ ձեզ մի բան էլ ցույց տալ, նպատակների հետ կապված, երեխեք ջան, մի դրվագ մեր սիրելի գործընկերուհիներից եմ ուզում ցույց տալ, որ այս նախագիծ շատ-շատերը գալիս են կոնկրետ նպատակները իրականացնելու համար, ու տենց էլ պետք է լինի։ Եթե չկա նպատակ, ես կորցրեցի, դուք չեք կարող երեխեք ունենալ այն, ինչ որ, ահա, նոր թարմ ինֆորմացիա ես ունեմ, դեռ չեմ էլ տեսել։ Մեկ վայրկյան։ Ինչ էի ուզում ձեզ ցույց տալ, ուզում եմ ձեզ ցույց տալ մի փոքր հատվածներ մեր տնօրենների հանգստից, ովքեր հենց այսօր առավոտյան են հասել Եգիպտոս։ Տեսեք ինչ հավես ժամանակ են անցկացնում մեր ուժեղիկները, մեր տնօրենները, այստեղ նրանք միասին են, հրաշալի երեխեք ջան, իսկապես, ոյսից բարձր է։ Ոյ ես ինչ արեցի, մի բան ինչ արեցի։ Մի խոսքով երեխեք ասածս ինչն է, մենք այստեղ տակ, տեսնեմ ինչ հետաքրքիր դրվագներից կա, իմ սիրելի նաստավնիկը, նրանք արդեն ծովում են, ասածս ինչն է երեխեք ջան, որ դա նրանց հյուրանոցի համարն է, ինչ է ընդեղ բացում, չհասկացա։ Հատված նրանց հանգստից եւ երեխեք ջան, տեսեք, ինչ եմ ես սա ձեզ ցույց տալիս։ Սա մարդկանց այս միտքը, այն միտքը, որ դու կարող ես ունենալ բիզնես, որը քեզ տալիս է ազատություն, որը քեզ տալիս է եկամուտ, որը քեզ տալիս է բոնուսներ, որը քեզ տալիս է ճանապարհորդություն, իդեպ ասեմ, այս ճանապարհորդությունը ընկերության կողմից էր, հիմա հարցս, որը տվեցի բոնուսների հետ կապված, նույնը տամ ճանապարհորդության հետ կապված։ Գիտեք, մի ղեկավարություն, հա, մի պրոյեկտ, վարձու աշխատանք մարդիկ, այդ պրոյեկտում աշխատելով, որպեսզի ստանան ընկերության կողմից անվճար ճանապարհորդություններ։ Օй, գիտեք, իդեպ ասեմ աղջիկներ ջան, մեր նախագիծը իսկապես նման հնարավորությունները, որը մեզ տալիս է, սա ուղղակի հրաշք է։
Չէ, հրաշք չի, սա աշխատանքի արդյունք է։ Ես հրաշքներ չեմ սիրում հավատալ, այսինքն չեմ հավատում հրաշքների, հրաշքներ չկան, հրաշքը դա մենք ենք, մենք կարող ենք մեզ դարձնել հայտ հրաշքից օգտվող, եթե աշխատում ենք, որովհետև շատերի համար դա թվում է հրաշք ու երկնքից պիտի ընկնի, ես մտածում եմ դա պետք է աշխատել ու վաստակել։ Եվ այն հաջողությունները, որ այստեղ մարդիկ ձեռք են բերում, թե ճանապարհորդություն կլինի, հա, դրա համար աշխատել են։ Դրա համար ջանքեր են թափել, դրա համար մարդկանց սովորացրել են, դրա համար գտել են ակտիվ մարդկանց, նրանց մոտիվացիա են տվել, նրանց կյանքն են փոխել, նրանց օգնել են շահավետ գնումներ կատարել, նրանց սովորեցրել են կյանքին այլ կերպ նայել, այլ կերպ մոտենալ, այսինքն ցանցային մարքեթինգը աղջիկն է, դա կյանքի ոճ է, դա ոչ ապրանք վաճառել է եւ ոչ էլ առավել եւս համոզել։ Մյուս միֆը Երբ մարդիկ ասում են այս բիզնեսում պետք է համոզել մարդկանց։ Վայ երեխեք, այդ բառը ոնց չեմ սիրում, իսկապես չեմ սիրում, հիմա ասեմ ինչու, որովհետև ինչ համոզես մարդկանց։ Ես մարդկանց տալիս եմ ինֆորմացիա։ Ես հիմա ձեզ բոլորին տալիս եմ ինֆորմացիա։ Ես ձեզ չեմ համոզելու, որ դուք գնաք ճանապարհորդության։ Ես ձեզ չեմ համոզելու, որ դուք մեծ չեկեր ստանաք, որ ձեր տունը վերանորոգեք, որ նոր բնակարան գնեք, որ մեքենա գնեք։ Ես դա չեմ համոզելու ձեզ։ Ես ձեզ ասում եմ, որ կա նման հնարավորություն, եւ ես ձեզ կարող եմ սովորեցնել եւ օգնել, ինչպես եւ ասում են բոլոր խելացի հաջողակ սիծիվիկները, հա, այն մարդիկ, ովքեր հրավիրում են համագործակցության։ Դա համոզել չէ, աղջիկներ, համոզես մարդուն, որ ավելի լավ ապրի, համոզես մարդուն, որ իր կյանքը փոխի, ինչպես եք դա պատկերացնում։ Այն մարդիկ, ովքեր աշխատում են համոզելով, այսինքն ոչ թե իրենք հասկանում են, թե այստեղ ինչի են գտնվում, որն է իրենց աշխատանքի իմաստը, իրենք համոզում են, իրանք էլ չգիտեն ինչ են անում, ուղղակի համոզում են։ Համոզողները, ոչ համոզողները արդյունքի կհասնեն, ոչ համոզվողները։ Այսինքն այն մարդը, ում նպատակն է համոզել եւ ուղակի գրանցումներ անել, ինքը ոնց համոզեց գրանցումներ արեց, այդպես էլ այդ մարդիկ այսօր կան, վաղը չեն լինելու։ Դրա համար ձեզ պետք չի ոչ մեկին համոզել, ոչ էլ պետքա ձեզ համոզված գործընկերներ։ Ձեզ պետք են խելացի կանայք, ովքեր հասկանում են դուք իրենց ինչ կառաջարկեք։ Իսկ դրա համար առաջինը դուք պիտի այդ հմտություններին տիրապետեք, այսինքն դուք պիտի պատկերացնեք առաջին հերթին սովորելով ձեր նաստավնիկների հետ կապ ունենալով, թե որն է այս աշխատանքի իմաստը։ Եթե դուք այս աշխատանքի իմաստը հասկացաք, դուք եք փախնելու այդ մտքից, որ ինչ-որ մեկին համոզելով հրավիրեք բիզնես։ Չէ, երեխեք ջան։ Ես լինում ա դեպք այսօր մարդուն հրավիրում եմ, վաղ ասում եմ ես գնում եմ այս բիզնեսից։ Բարի ճանապարհ։ Եթե դու տեսնում ես, որ այստեղ ինչքան հնարավորություն կա եւ դա քեզ հետաքրքիր չի, ես քեզ չեմ համոզելու, որ դու մնաս նախագծում։ Ինձ ոչ մեկ չի համոզել, որ ես այսօր այս եթերը անեմ։ Ինձ ոչ մեկ չի համոզել, որ ես փող աշխատեմ, որ ես իմ երեխաների հոգսերը հոգամ, իմ կյանքի որակը լավացնեմ, ինչ որ ֆինանսական, նյութական, ինչու՞ չէ, նաև անձնական աճ ու զարգացում ունենամ, բարեապես ինձ լավ զգամ, որովհետև այո, ես ինձ լավ եմ զգում։ Ես ինձ լավ եմ զգում, որ ես այսօր կայացած մամա եմ, որ ես ուղղակի տնային տնտեսուհի չեմ, ուղղակի միայն ճաշեփելը չի, առօրյա գործը, լվացքը չի, արթուկը չի, երեխաներին ուղղակի դպրոց տանել, բերել, դասը սովորել, մի հատ գորալ, մի հատ չգիտեմ, հա, միայն դա չի իմ միսիան։ Ես հաջողած մամա եմ, ով իր երեխաների համար ստեղծում է ապագա եւ օրինակ է ծառայում։ Ես միշտ այն ինչ որ ես սովորում, սովորացնում եմ այո իմ երեխաներին։ Իմ աղջիկը գիտի, որ ինքը չպիտի ասի, իմ մոտ էս ինչ բանը չի ստացվում։ Գիտես չէ, բալես։ Եկել է կողքս։ Մամ չստացնում, ժամանա 10-ից։ Ահա, շուտով կվերջացնեմ, լավ։ Այսինքն երեխեք ջան, այստեղ դու շատ ձեռքբերումներ կարող ես ունենալ ու այս մարդկանց մտքերը, ովքեր անհաջողակ են եղել կամ միգուցե ոչ թե չեմ ուզում ասել անհաջողակ են, այլ ասում եմ չի ստացվել ինչ որ պատճառներից ելնելով, հաստատ դա պատճառ ունի։ Դուք փորձեք այդ պատճառը հասկանալ, որպեսզի դուք դա թույլ չտաք եւ ձեր մոտ ավելի ճիշտ գնա։ Հենց այդպիսի միֆերի մեջ է, երբ իմ գործընկերուհուն ինչ են ասել, որ այստեղ ակցիաները, բոնուսները, այդ գումարները, տնօրենները իրանք են ստանում եւ ձեզ չեն տալիս։ Իհարկե, այս մասին արդեն ասեցի, բայց քանի որ այդպիսի կարծիք էր եղել, ես դա նույնպես նշեցի ինձ մոտ,
Ես արդեն բացատրեցի, որ բոնուսներ, եթե դուք ունեք բոնուս, ոչ ոք չի կարող ձեր ձեռքից վերցնի։ Եթե դուք ունեք ակցիա, այդ տեսեք իմ ընկերուն ասեն, եթե ակցիաներ ա լինում այս ֆիրմայում, օրինակ մենք 9000 դրամանոց ակցիաներ ենք, չէ՞ ունենում, տարվա մեջ 1-2 անգամ ընկերությունը գումար ա բաժանում, այդ գումարը իրար մեջ են անում։ Երեխեք, ես ինչ այս նախագծում եմ, ոչ մի անգամ ես չեմ օգտվել այդ 9000-ից, բայց միշտ դրա մասին բոլորին պատմել եմ, որտեղ դա անսահմանափակ է եղել, միայն այս վերջի անգամ բոնուս քարտերի տարբերակով էր, անգամ ես իմ գործընկերուհիներին չեմ խորհուրդ տվել, ավելի լավ է տակ ձեր նորեկին, քան ձեր այն բարեկամին, ով պետք է ուղակի օգտվի ու հետո անգամ շնորհակալություն չի հայտնելու ձեզ։ Երեխեք, տենց բան չկա։ Ուղղակի մի հավատացեք այդպիսի անհետեթություն է, ոնց կարա ձեր բոնուսը կամ ձեր 9000 դրամը, ինչքան մենք աղջիկներ ունենք, ովքեր օգտվել են այդ 9000 դրամներից, կան մարդիկ, ովքեր գումարային ակցիաներից օգտվել են, եթե կան արձագանքեք, երեխեք ջան, կգրեք, ովքեր են օգտվել գումարային ակցիաներից։ Նաստավնիկները օր ու գիշեր աշխատում են, որպեսզի ոչ մեկ բաց չթողնի իր հնարավորությունը, իր ակցիան։ Տեսեք հիմա անգամ այս 2700-ները, որ նստել է, անընդհատ հետևում ենք, որ ճիշտ օգտագործեն, որ կարողանան ճիշտ ծախսել այդ գումարը, որ խաղարկությանը ճիշտ լրացնեն, ճիշտ մասնակցեն։ Ես քանի անգամ եմ ասում, երեխեք մի թիվ սխալ գրեք, կարող է ձեր թիվը դուրս գա, հենց եղել էր մեր թիմերից, ուրիշ թիմերից եղել էր, որ իր նոմերը դուրս էր եկել շահումը 1000 եվրոյի, 700,000 դրամի, արդեն ենքան ասեցի, 700,000 դրամի, բայց իր անունը սխալ էր լրացրել այդ զայակայի մեջ։ Իսկ ես օրը 100 անգամ կրկնում եմ իմ աղջիկներին, վստահ եմ, բոլորն էլ կրկնում են, ուղղակի լսող է պետք, որ ճիշտ անեն։ Եվ այսինքն ծամում դնում ենք բոլորի բերանները, մնում է կուլ տան, մնում է ընդհանրեն երեխեք ջան։ Մի քիչ էլ իրանք նպատակ ունենան, մի քիչ էլ իրենք էներգիա ունենան։ Եթե դուք սկսնակ եք, երեխեք ջան, դուք մի նստեք ու սպասեք, թե ձեզ համար ինչ-որ մեկ ինչ-որ բան պիտի անի։ Առանցին էլ արվում է, տեսեք ինչքան ուսուցում է գնում, ովքեր որ մեր չաթերում են, հա, գիտենք, ովքեր չգիտեն, ասեմ երեխեք ջան, մենք ունենք չաթեր, որտեղ անընդհատ գնում է ինֆորմացիա, ուսուցում, օգնություն, երբ զանգեք նաստավնիկները տեղում են ձեզ օգնելու, եւ այսքանից հետո մարդն ասում է, ինչ է, հա, այստեղ չգիտեմ, հնարավոր չի աճել։ Հնարավոր չի, եթե դուք ուղղակի սենց նստում եք ու սպասում եք։ Սպասում եք, որ թե ինչ է լինելու, չգիտեմ, մի սպասեք, երեխեք, գործեք, որպեսզի նմանատիպ կարծիքներ ձեր մոտ չձևավորվեն, հա։ Ուրեմն առանց վաճառքի հնարավոր չի ասեցի։ Վայ, երեխեք, այսօր մի հատ եմ լսել հենց խաղարկության հետ կապված միֆերից մեկը, երեխեք, երբ մարդիկ նույնիսկ մտածում են, որ այսքան պարզ, այսքան թափանցիկ կազմակերպված խաղարկությունը դա սարքած է։ Դա ամենաես վերջին գերևի կարող եմ ասել ինձ համար աբսուրդ հնչած ինֆորմացիաներ, որտեղից ձեզ այդ ինֆորմացիաները, ես ուղղակի զարմանում եմ, որտեղից, որովհետև այնքան պարզ ամեն ինչ, աղջիկներ, այնքան պարզ, որ այդ նույն խաղարկությունը լուբոյը կարող անցկացնի, դա ծրագիր է, թիվ հանողը կոնկրետ, հա, յուրաքանչյուրը կարող եք օգտագործել այդ ծրագիրը, երբեմն երբ ես ինքս խաղարկություններ եմ անցկացնում իմ թիմի համար, ես նույնպես օգտագործում եմ այդ ծրագիրը, որը բոլոր մարդիկ, ովքեր խաղարկություններ են անցկացնում, կլինեն ֆիրմաներ, կլինեն անհատներ, հա, նրանք օգտագործում են նմանատիպ ծրագրեր, անցել այն ժամանակը, որ, չգիտեմ, թղթերի վրա գրենք, գցենք ինչ-որ բանի մեջ եւ հանենք։ Իսկ ծրագիրը, երեխեք ջան, բոլորի համար գործող իմաստը որն է խաբելու։ Եվ մյուսը, բոլոր շահողները նրանք կենթանի մարդիկ են։ Հենց իդեպ ասեմ 2 օր առաջ, չէ, մեր թիմից շահեց Արփինեն, շատ արժանի շահում, շատ արժանի, որովհետև իսկապես աղջիկներ շահեց մի մարդ, ով իրոք ուներ այդ շահումի կարիքը, շատ ուրախ եմ, որ հենց ինքը շահեց, մարդ, ով բազմազավակ մայրիկ է, ունի այսօր աշխատանք, բայց հաստատ այն աշխատանքը այն եկամուտը չի կարող իրեն տալ, որ ինքը իր հարցերը լուծի, որովհետև ցավոք սրտի տեղի ունեցած իրավիճակում նա պատերազմի արդյունքում նա կորցրել էր ամեն ինչ, բառից բուն իմաստով, հա, նյութական ամեն ինչ եւ ոչ միայն նյութական, այլ հարազատներից, եւ հենց այդ մարդը դարձավ շահողը։ Հիմա ինչ եք կարծում, այդ մարդը սիրտ ուներ, որ ինչ որ սուտ բաներ ասեր։ Նախ բոլորի աչքի առաջ դա լինում է զանգ, այն էլ Մոսկվայից, հա, զանգահարում են տվյալ մարդուն, ով որ կշահի։ Եվ իրան պատմում են
շահումի մասին։ Իսկ մեր մենեջերները շուտով նրան կկապնվեն, կվերցնեն համապատասխան բանկային հաշիվը եւ գումարը կփոխանցեն։ Իդեպ ասեմ, իմ թիմը սա առաջի դեպքը չէր, իմ թիմում էլի են եղել շահումներ նախորդ խաղարկությունների ժամանակ, այնպես որ հանեք ձեր մտքից դա եւ արագ մասնակցեք խաղարկությանը։ Մեզ մնաց խաղարկությանը 2 օր, երեխեք ջան։ Խաղարկվելու է եւս այսօր անցավ շաբաթ եւ Կիրակի, այսինքն դեռ ունենք 3 հատ 700,000 դրամներ խաղարկվելու եւ ունենք 7 միլիոն դրամ խաղարկվելու երեխեք։ Այնպես որ շտապեք, ոչ թե լսեք այդպիսի կարծիքներ, այլ մասնակցեք խաղարկությանը, որովհետեւ դրա համար ձեզ ընդհանրապես պետք է կատարել ձեր առօրյա գնումները։ Իհարկե երկրների ցանկը նայեք, ովքեր են մասնակցում, որպեսզի շփոթություն չլինի, որտեղ ոչ բոլոր երկրներն են մասնակցում խաղարկությանը։ Այնպես որ շտապեք, դուք դեռ ունեք ժամանակ մասնակցել խաղարկությանը, ինչու՞ չէ լինել շահողներից մեկը։ Այդպիսի կարծիքը արդեն ասեցի, 5 տարի աշխատել եմ, ինձ խաբել են, նմանատիպ մարդիկ բաներել են ասում, արդեն դրա մասին խոսեցի, կարծում եմ իմաստ չկա, չի կարող մարդը 5 տարի աշխատել ու իրան խաբեն։ Հիմա ինքը, եթե 5 տարի իրոք աշխատել է, ինքը պիտի մինիմում լիներ ադամանդե տնօրեն։ Ամենակիչը, եթե ինքը 5 տարի իրոք աշխատել է։ Այսինքն ինքը չի աշխատել, ինքը կամ վաճառք է արել, կամ օգտվել է, կամ էլ ոչ մի բանից տանտեղյակ ուղղակի կաբինետ է ունեցել։ Իսկ դա չի նշանակում աշխատել։ Երեխեք, կան էլի միֆեր, որոնց մասին ես չխոսեցի, եթե կան գրեք, հիմա չաթում գրեք, ինչպիսի միֆեր եք դուք լսել, որոնց մասին ես չխոսեցի, որը ձեզ խանգարում է առաջ գնալ։ Եվ ես ձեզ ասեմ, մեծամասնությունը 90% մարդիկ, ովքեր գալիս են ոլորտը ուսումնասիրել եւ երկրորդ օրը անհետանում են, պատճառը սա է։ Պատճառը այս միֆերն է, երբ մարդը այսօր գրանցվում է, վաղը չկա, ինչու, որովհետեւ իր ծանոթով ունի անհաջող փորձ, նրան ինչ է անում, հիասթափացնում է, քո մոտ չի ստացվի, դու չես կարողանա, այդտեղ քեզ կխաբեն, այդտեղ գումար չկա, հավատացեք, այստեղ այնքան գումար կա, ինչքան դուք ուզում եք։ Ամեն մարդ կարա աշխատի այնքան, ինչքան ինքը ուզում է, բայց դրա համար ունեցեք ձեր սեփական մտածելակերպը, ունեցեք ձեր սեփական միտքը, լսեք ձեր սրտի ձայնին ու գնացեք առաջ։ Ինչպիսի կյանք եք դուք ուզում։ Եթե դուք ուզում եք բարեկեցիկ կյանք, ուրեմն այստեղ դուք կարող եք դա ունենալ։ Ուրեմն գնացեք ձեր նպատակի ետևից եւ տեսեք ինչպես, որովհետեւ կորցնելու ոչինչ չունեք։ Եթե այսօր ունեք 1 ժամ, հատկացրեք 1 ժամ, վաղը կարող ունենաք 5 ժամ։ Ինչքան ունեք, այդքան հատկացնեք։ Հա, երեխեք, այ վարկի պահ, հա։ Այսինքն, հա, իրոք, երեխեք ջան, ձեզ եթե ինչ-որ մի հատ ռիսկային առաջարկներ կանեն, նոր այդ դեպքում անհանգստացեք։ Մի բան էլ կա, որ ասում են Faberlic-ի հետ այլևս հնարավոր չի բիզնես անել, որովհետև նա հին է, նա լճացել է, հա, այսպիսի կարծիք էլ է ես ինձ մոտ ամրագրել, երեխեք ջան, դա էլ է միֆերի շարքին պատկանում, երբ ես նորեկի այդ կարծիքը կար, նախ ասեմ այն, որ հինը դա ընդամենը շատ լավ է, ընտիր է, որովհետև իդեպ ասեմ ինքը հին լինելով անդադ զարգանում է, ոչ թե հետ է գնում, այլ առաջ է գնում։ Ինչպիսի հարց է, այստեղ ես չտեսա։ Աղջիկներ, տեխնիկական հարցերից ես շատ վարպետ չեմ, Instagram-ից ինչպես նյութեր քաշել, կխնդրեմ կամ Google-ով գտնեք, կամ ձեր նաստավնիկներին խնդրեք, ցավոք այդ հարցում ես այդքան վարպետ չեմ, բայց կան այդպիսի ծրագրեր, հիմա ասած չեմ հիշում։ Instagram-ի բոտեր կա, Telegram-ում, Instagram Save, դա գիտեմ, որ կարելի է քաշել, բայց ամեն ինչ չի որ թույլ է տալիս, այնպես որ այդ հարցում, sorry, Անձնագրի տվյալ, երեխեք, անձնագրի տվյալ պետք է չի վերցնել ինչ-որ մեկից, որովհետև առանց դրա էլ ամեն մարդ ինքը իրանը կարող է լրացնել, բայց դա ընդհանրապես այնպիսի տվյալ չի, որը որ ինչ-որ մեկ ինչ-որ բան կարողանա անել։ Ես չեմ առաջարկում ինչ-որ մեկը իր անձնագիրը ուղարկի, չնայած անգամ եթե ես իմ անձնագիրը ձեզ ցույց էլ տամ, դուք ոչինչ չեք կարող անել, բայց ամեն դեպքում ապահովության համար ոչ մեկից մի ուզեք անձնագիր, ես ինքս ոչ մեկից չեմ ուզում, ես իրեն ձևը սովորացնում եմ, ինքը ինչ որ պետք է անում է։
Հետո անձնագրի հարցը միայն Հայաստանում է, մնացած երկրներում չկա, դա ընդհանրեն երեխեք, ես կասեի ձևական բան է։ Այդ մասին արդեն խոսել եմ, որ ստեղ պարտքերի մեջ ընկնելու ոչ մի տարբերակ չկա։ Եթե ինչ-որ մեկը հիմա այստեղ ընկել է պարտքի մեջ մեր թիմում, թող ասի։ Հա, բոտերով ասեցի, Instagram բոտա, բայց էլի ծրագիր կա, ճիշտն ասած մյուսին տեղյակ չեմ։ Այդ պարտքերի տակ ընկնելը ամենավերջին հեքիաթն է, որովհետև ուղղակի դա սխալ աշխատանքի մեթոդ է։ Դա հնարավոր չի էլի ցանցային ոլորտում պարտքերի տակ ընկնել։ Միջև դուք գրեք, եթե միֆ ունեք, ես մի բան էլ ձեզ ասեմ։ Քանի որ մեր կատալոգը արդեն վերջանում է, աղջիկներ, հիմա գործում է 16-րդ կատալոգը եւ այն արդեն վերջանում է, մնաց 2 օր։ Հա, հեսա վերջացնում բալես։ Մնացել է 2 օր, հիշեցնեմ մեր նորեկների ակցիան, այս օծանելիքը մեր բոլոր նոր գործընկերուհիները ստանալու են 10 դրամով նվեր, եթե հիմա կատարեն, ինձ մոտ ռուսերեն տարբերակները խեք ջան, 1699 ռուբլի գնումներ, Հայաստանում 15300, եթե չեմ սխալվում, սա կատալոգի արժեքն է, դեռ այստեղը ձեռքջվելու է 20%-ը, այսինքն այդ գումարից 20% պակաս են վճարելու, ձեր տան առօրյա գնումներն եք, ընդամենը կատարում, ոչ մի պարտքերի տակ ընկնել պետք չի, եւ հաջորդ կատալոգի ձեր տան առօրյա գնումների դիմաց, նույնպես արդեն 9550 դրամի դեպքում սա ստանում եք 10 դրամով, այս օծանելիքը 1499 ռուբլի է, իսկ Հայաստանում, չգիտեմ, կարծեմ 14000 դրամ, եթե չեմ սխալվում, ընդամենը 10 դրամ է վերջ, այսինքն ինչքանի գնումներ եք անում, այդքանի արժեքով էլ ապրանք եք նվեր ստանում, ինչպես նաև մենք աշխատում ենք Biosea ընկերության հետ, այն արդեն Faberlic-ում է, միացել է Faberlic-ին, սա ֆրանսիական ընկերություն է, այստեղ իհարկե այնքան ավելի փոքրիկ է, Ես առաջին անգամ գնումներ եմ կատարել եւ դեռ հստակ կարծիքներ չունեմ, որովհետեւ ինչ-որ բան օգտագործել եմ, ինչ-որ բան չէ, բայց ավելի ուշ կարծիք կհայտնեմ, չնայած ինչ եմ պատվիրել իմ YouTube-յան կանալում կա, կարող եք հետևել, տեսնել ինչ գնումներ եմ կատարել։ Մյուսը, որ ուզում եմ ասել, ուշադիր եղեք խաղարկությանը, անպայման մասնակցեք, օգտագործեք 2700 դրամները, օգտագործեք ձեր Faberlic Like-ի 70% զեղչը, շատ գործընկերներ ունեն նաև այդպիսի հնարավորություն, ապրանքներ ընտրել 70% զեղչով, ունենք ռասպրադաժաներ, հենց այս պահին էլ երեխեք ջան, այսօր շատ սիրուն բլուզեր մեր բուրմատիկովի շարքի ռասպրադաժայի մեջ, բացի դա ձեր էջում կա առանձին սպառավաճառքներ, այնտեղ կան հատուկ էժանացված ապրանքներ կարող եք նայել, այնպես որ տեսեք ինչքան բան ասեցի, բոլորը օգտվողների օգուտն է, շտապեք աղջիկներ մասնակցել բոլոր տեսակ ակցիաներին եւ միայն շահող լինել։ Դե ինչ երեխեք ջան։ Եթե Biosea-ի կատալոգի մասին է, արտիկուլն է 90305։ Biosea-ի կատալոգը 90305։ Այսպիսի կատալոգ է։ Փոքրիկ եւ հետաքրքիր տարբեր տեսակի ապրանքներ կան, խնամքի միջոցներ կան, ես եմ ձեզ շնորհակալ, շատ ուրախ եմ, որ միացաք, հիշեք աղջիկներ, որ դուք ամենալավին եք արժանի եւ ձեր կյանքը ձեր ձեռքերում է, մի լսեք, ոչ մեկ, այսօրվա իմ գլխավոր նպատակը եթերին նա է, որ թույլ չտաք, չհաջողած, անփորձ, անտեղյակ, մարդիկ ազդեն ձեր ապագայի վրա, ազդեն ձեր որոշումների վրա, ձեր կյանքի վրա, ձեր բարեկեցիկ կյանքի վրա, թույլ մի տվեք աղջիկներ, որովհետև այդպիսի մարդիկ միշտ լինելու են ձեր շրջապատում, բայց ձեզանից է կախված, դուք ընկնեք ազդեցության տակ, թե ոչ, ու դուք առաջ գնացեք, դուք միայն առաջ նայեք, լսեք ձեր սրտի ձայնին, հետևեք այն մարդկանց, ովքեր առաջ են, եւ իրենք ձեզ առաջ կտանեն, հետ գնալը շատ հեշտ է, շատ, այ ոնց է սար բարձրանալուց, ընկնելն է հեշտ է բարձրանալը, ընկնելը շատ հեշտ է, երեխեք մի ընկեք,
բարձրացեք վերև, բարձրանալն է դժվար, բայց հավես է, երբ որ դուք կլինեք գագաթում, դրանից լավ զգացողություն չեք պատկերացնում ոնց անել։ Թող են մարդիկ, ովքեր որ ասում են, չի լինի, թող իրանք մնան ներքևում, դա իրանց խնդիրն է։ Դուք ամեն դեպքում փորձեք ձեր առաջարկով իրանց դուրս հանել, բայց եթե չեն ուզում, թողեք, թող իրենք մնան, դուք գնացեք առաջ։ Ապրեք շատ, որ միացակ, երեխեք ջան։ Հա, այդ մասին ասեցի, արդեն որ մարդ չի մնացել, իրականում մարդ շատ կա, որովհետև նախ առաջին հերթ իրոք շատ մարդ կա, եթե դուք նայեք, մենք ինչ փոքրիկ տոկոս ընդամենը ընկերությունում գրանցված, եթե վերցնենք ստատիստիկան, հա, իսկապես վիճակագրական տվյալները կհամոզվեք, որ երեխեք մի այսքան փոքր տոկոս է գրանցված, եւ հետո հիշեք, որ մերժումները հենց դրա համար են լավ, որովհետև չէ որ այդքան մերժումներ կան, ուրեմն կան լիքը մարդիկ, ովքեր չգիտեն այս նախագծի մասին։ Դա միֆ է, մի հավատացեք դրան, երբ ես նոր էի, միգուցե այդպես էի մտածում, բայց հիմա հասկանում եմ, որ շատ սխալ եմ մտածել իմ նորեկ ժամանակ եւ դուք մի մտածեք այդպես։ Եթե այդպես լիներ, ուրեմն մենք չենք կարողանա այսօր մարդ հրավիրել, դա տենց չի։ Որովհետև 10 տարի առաջ եկած մարդիկ են դա ասում, այսօր են այդպես ասում, իսկ դա երեխեք 42 երկրում զարգացնել միջազգային բիզնես, ինչպես կարելի է վերջանալ։ Վայ աղջիկներ, շնորհակալ եմ շատ բարի խոսքերի համար։ Ձեզ լիքը պաչիկներ եմ ուղարկում։ Շնորհակալ եմ, լիքը պաչիկներ, լավ մնացեք, լավ կատալոգ փակեք, ովքեր դեռ գրանցված չեն, շտապեք միանալ մեր հրաշք նախագծին, մասնակցել եւ օգտվել այս բոլոր հրաշալի առաջարկներից եւ առաջ գնալ միասին դեպի լիքը հաջողություններ։ Դե ինչ աղջիկներ, պակա, իմ աղջիկներն էլ չեն դիվանում առանց մամա, գնամ տեսնեմ ինչ են արել, չնայած էլի ապրեն, իրենք ինձ այսօր չխանգարեցին։ Հաջողություն աղջիկներ ջան, պակա։